Leh Kakakan Gurtic, Leh Bucheki Hertakan Hargenki Arjani Kaile, Hayri Hamar, Nadimele Makronin, Yev Putinin, Vorpezi, Leh Kakakan Gurtic, Yev Pastaban, Thomas Leh Bucheka, Namake Hel Francei Nahaga Emmanuel Makronin, Chentrelov Michamatel, Yevartachem Paterasmum, Hayri Dem Razmakan Hansa Gurtuneri Hamar, Aderbejani Nahaga Ilham Alevin, Pataskanatuten Yentarkelu Hartsum, Teranizat, Nanamakin Gatsele Aderbejani Razmakan Hansa Gurtuneri Masin, Irenakats Gurkuki Harisun. Օրինակ նամակում ասում է հարգելի պարոն նախագահ խնդրում եմ ձեզ միջամտել ադրբեջանի նախագահ ալիևին քրեական պատասխանատվության ենթարկելու գործում որը որպես պետության ղեկավար եւ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար կատարել է փաստաթղթերով հաստատված հանցագործություններ մարդկության դեմ եւ ռազմական հանցագործություններ հայերի դեմ արցախյան հակամարտության ժամանակ պատերազմի զոհերի պաշտպանության ժնևյան կոնվենցիաների լրացուցիչ արձանագրություններով հագայի հռչակագրերի ցամաքային պատերազմի սկզբունքների մասին հագայի Չորրորդ կոնվենցիայի քիմիական եւ գազային զենքի օգտագործման արգելքի մասին արձանագրության հիման վրա խնդրում եմ ֆրանսիական տարածքում ադրբեջանցի հանցագործների դատավարության համար տեղ տրամադրել խնդրում եմ արգելել ալիևին նրա ողջ ընտանիքին եւ ադրբեջանցի բարձրաստիճան անձանց մուտքը ֆրանսիա եւ եվրամիություն նամակին գցում եմ իմ հրապարակած գրքույկի մի քանի օրինակ հայերի դեմ ադրբեջանի պատերազմական հանցագործությունների մասին թոմաս լեխ բուչեկան առավել վաղ նամակ ու բրոշուրներ էր ուղարկել ալիևին Ջո Բայդենին և Վլադիմիր Պուտինին։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Կարդում եմ ռուսների գրառումները հայ-ադրբեջանական պատերազմին վերաբերվող քննարկման տակ։ Ուզում եմ այս գրառման պատասխան դար բոլոր այն ռուսներին, Վահել Օրենցու կարևոր գրառումը։ Վահել Օրենցը գրել է. YouTube-ում հայ-ադրբեջանական պատերազմին վերաբերվող քննարկման տակ ռուսների գրառումներն եմ կարդում։ Գրեթե 90%-ը պրոթուրքական գրառումներ են ու մեղադրում են հայերին բազում մեղքերի մեջ։ Արցախը համարում են ադրբեջանական։ Ես ցանկանում եմ այս գրառման բնդհանրական պատասխան տալ աշխարհի բոլոր այն ռուսներին, որոնք Արցախը ադրբեջանական ականն համարում որոնք գտնում են թե ՀԴՄ որևէ բարոյական պարտավորություն չունի հայաստանի նկատմամբ եւ այսպես եթե արցախը ադրբեջան է ապա արդյոք ռուսականեն սախալինը քյոնիգսբերգ կալինինգրադը ղրիմը աբխազիան Օսեթիան, հայազգը, ռուսական կայսրությանը տվել է 140 գեներալներ, խորհրդային միությանը 5 մարշալներ, 100-ից ավելի գեներալներ, ՀՌԴ-ից տվել 100 միավոր մշակութային, գիտական, քաղաքական գործիչներ, ինչ տվեց ՀՌԴ-ն հայությանը դրա փոխարեն։ Երկրորդ աշխարհամարտի սկզբին 1941 թվականին ՀԽՍ-ը բնակչությունը կազմում էր 2 100 000, զորակոչվեցին 350 000 մարդիկ, ԽՍՀՄ-ը մյուս հանրապետություններից ևս 300 000, զոհվեցին 350 000 հայեր, եւ այսպես Զորակոչվել է խորհրդային ՌԴ-ի բնակչության 15%-ը։ Արդյոք ՌԴ-ից զորակոչվածների 65%-ը զոհվել են հանուն ՌԴ-ի։ Երբ հայությունը կռիվ էր տալիս երկրորդ աշխարհամարտին, ՌԴ-ից 6 միլիոն ռուսներ ծառայում են գերմանական ռեյխին, որպես պալիցիաներ, որպես կամավորներ։ Ամբողջ բանակներ էին կամավոր գրվում, հանձնվում և դավաճանում։ Հայազգը տոկոսային հարաբերությամբ բնակչության պատերազմի մասնակից հերոս չափահաշվարկով տվել է ամենաշատ քանակով ԽՍՀՄ հերոսները։ Դուք ինչ տվեցիք հայությանը։ Քանի անգամ ՌԴ-ն դավաճան հայությանը, խափելով նրան, հայությանը լծեց ռազմական ռազմակարգին, ապա ՌԴ-ն բախվելով մեզ թողեց թշնամու դեմ միայնակ։ 1974 թվականին Պետրոս Մեծը Օսմանացիների դեմ, 1813-1828 թվականներին Պարսիկների դեմ, 1828-1823-1879-1914 թվականներին Թուրքերի դեմ, որ մեկն ասեմ, ՌԴ-ն խափել է իր բոլոր դաշնակիցներին, հայերին, վրացիներին, ուկրաինացիներին, մերձբալտներին, լեհերին, սերբերին, ՌԴ-ն քանի անգամ դավաճանեց իր դաշնակից հայերին և թուրքերի, ադրբեջանցների միջով բաժանեց հայոց հողերը 1829-53-79-1918-21, այժմ ասեք, հայերն են ՌԴ-ին պարտք, թե ռուսները հայությանը, ցանկը ու մեջբերումներս իհարկե ամբողջական չեն, իհարկե հասկանում եմ, որ գրառումս քաղաքական չէ, որ ամեն պետություն իր քաղաքական շահերին է հետամուտ, իհարկե գիտակցում եմ, որ բարոյական հարտակում քաղաքական խնդիրներ չեն քննարկվում, բայց կրկնեմ, գրառումս ուղված է շարքային միջին վիճակագրական ռուսին, որը կարծում է, թե առաքելություն ունի փրկելու աշխարհը և աշխարհն իրեն պարտական է։ Եթե ուզում եք, կարող եք թարգմանել և տարածել։ Այս մասին գրում էր Armblog Info-ն։ Մեր տարածքների կորստի հիմնական մեղավորը ռուսն է։ Արևմտյան Հայաստանը նվիրեց Թուրքին, Արցախը, Նախիջևանը Ադրբեջանին։ Հիմա էլ այս 44-օրյա պատերազմը, երբ մեր սրտի ծայրուն է հոսում, հազարավոր ջահել ջիվանների կորուստ, հարյուրավորներն անհայտ ու գերության մեջ, աչքները դրել են մեր մի բուռ մնացած հողերն էլ խլեն։ Պուտին առանց Քոդաբրոյի ադրբեջանական զորքը չէր կարող խարիսկ գծել Սև լճում։ Այսինչ երկակի խաղ ես խաղում, այսինչ սահմանագծ
բացման քողիտակ փորձում ես հաջողանալ մեր թշնամիներին, իբր կոմունիկացիաների բացման հետ կապված։ Չհասկացա, ինչու հենց այս 44-օրյա պատերազմից անմիջապես հետո հանկարծակի սահմանագծման ու կոմունիկացիաների անհրաժեշտություն ծագեց։ Ինչքան հիշում եմ, մենք տասնյակ տարիներ ռազմավարական գործընկեր ենք։ Այդ ո՞նց եղավ, որ այս պատերազմից անմիջապես հետո միայն հիշվեց կոմունիկացիաների բացման հարցը, որն ավելի շատ ուլտիմատումի է նման։ Պուտին, դու չթողեցիր Մարսեինք, ուշքի գայինք պատերազմից ստացած մեծ հարվածը, եւ հողային, եւ հազարավոր զինվորների կորուստը սակայինք։ Դու մտածված անմիջապես երկրորդ ֆրոնտ բացեցիր, որ մեր ժողովրդին դնես անելանելի վիճակի մեջ, եւ այդ ամենի մեղքը բարթեիր Փաշինյանի վրա։ Պուտին, բայց զգացիր, որ այլևս ձեր առաջ խոնարհվող քոչն ու Սերժը, ինչքան էլ կեղծ դերի մեջ մտնես, Փաշինյանի հետ ողջագուրվես, փորձես քո ցանցը գցես, չի ստացվելու։ Գիտենք, ճարահատյալ ես դերի մեջ մտել, հայ ժողովուրդը քո թեկնածուին մերժեց։ Մի խոսքով մանթրաժես, հարմարվիր և կամաց-կամաց անցիր գործի, ինչպես սև լիճ ազերի զինվորով լցրեցիր, հետ քաշիր, իսկ երասխիղությամբ այդ կրակոցները լռեցրու, եթե ի վիճակի չես, ձեն հանի։ Հեր օրհնած, ինչքան դիմանանք քո խարդավանքներին, թե քեզով ինչ խոսք է տվել, բայց մենք հայ ժողովուրդս Հայաստան չունենք քեզ տալու, ականջիդ օղարա։ Գրառումը կատարել էր Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում։ Լուրջ, շատ լուրջ ծրագիր է, լուրջ թեմա է, այն թեման հիմա այլ, այսպես ասենք, աստառով են ներկայացնում, եւ Սոչիում այդ հարցն է քննարկվել, կոնկրետ այդ հարցը, ով է լինելու հարավային Կովկասի տերը, սահմանների գծման տերը։ Անցած տարի դեռևս դեկտեմբերի 12-ին ես ասել եմ Սահան Դելիում, կարող եք նայել, որ Նախիջևանը անցնում է նոյեմբերի 9-ի անցած տարի համաձայնագրով, Նախիջևանն անցնում է Թուրքիին, Ղարաբաղը Ռուսին, բացեք նայեք, խնդրեմ, իմ էջը բացեք նայեք YouTube-յան, նույն բանը հիմա ամրագրվում է, պետք է դրան այդ ամենին օրինական տեսք տալ, որ Արցախյան պատերազմը, 44-օրյա պատերազմը, միջազգային բոլոր առումներով բարբարոսությունը, անցագործությունը, Ժնևի կոնվենցիայով մարդու իրավունքների այդ ամբողջ կոնվենցիայի բոլոր նորմերի խախտումը, Ռուսաստանը, Իսրայելը, Թուրքիան, Ադրբեջանը, Պակիստանից եւ Սիրիայից բերված վարձականերով հարձակվեցին ընդամենը 2.5 միլիոնանոց մի ազգի վրա, որը հպարտորեն իր բոլոր թերություններով հանդերձ տեր էր իր ճակատագրին, իր ինքնիշխանությանը, սա է ամբողջ հարցը, հիմա պետք էր դա օրինականացնել, եւ երեք ստորագրելով այդ փաստաթուղթը պարոն Փաշյանը օրինականացրեց այդ գործողությունները, հիմա դա ինչ իրավական հիմք ունի, որպեսզի դա լինի իրավական հիմք ըստ գործող նորմերի, միջազգային իրավունքի, պետական իրավունքի նորմերի, դրանք պետք է հաստատվեն ազգային ժողովներով, պարլամենտներով եւ սահմանական դատարաններով, քանի որ դրանք վերաբերում է սահմանների գծմանը, իսկ սահմանների գծելը դա նախկին կամ ներկա սահմանների փոփոխությունն է, առանց փոփոխության առնչում, իսկ դա սահմանական դատարանի քննարկման հարց է։ Արդյոք իզորե ներկայից չակերտավոր պարլամենտական ընդդիմությունը չեղարկել, հրաժարվել մանդատներից ի նշան բողոքի, իհարկե ոչ, նրանք խաղում են նույն խաղը Թաքուն պարոն Փաշյանի հետ, երեկվա այսօրվա ընդդիմությունը իմ կողմից շատ հարգված հանձնավորության, որ դուրս է եկել փողոց, նույնպես, այսպես ասենք, նոր սերիան է, քանի որ նախկինները, որոնք այսօր ներկայացված են պարլամենտում, արդեն ի վիճակի չեն, նրանց էլ մարդիկ չեն հավատում, հիմա նոր մարդիկ են պետք, նոր դեմքեր, համար այսօր նոր դեմքեր են ի հայտ եկել։ Նպատակը որն է, նպատակը արդարացնել Ռուսաստանի, Թուրքիայի ագրեսիան Հայաստանի հանդեպ, պահպանելու Փաշյանի իշխանությունը եւ բնականաբար ակնկալիք ունենալով ստանալ նոր պրեֆերենցիաներ, աթոռներ, պաշտոններ եւ այլն։ Սա է մեր ճակատագիրը։ Մենք ինչ պետք է անենք, ես ասել եմ, հիմա էլ եմ ասում, ժողովուրդ, նման երրորդ կարգի երկրներում, ինչպիսին է Հայաստանը, ամենահեշտ կառավարման ձևը ըստ բոլոր նորմերի, բոլոր աշխարհակաղակական ուսումնասիրությունների ամենահեշտ ձևը որն է, գնում ես պետական քաղաքական այրերին եւ քաղաքական իշխող կուսակցություններ։ Դա արվել է Հայաստանում, դա արվել է ժամանակին Միացյալ Նահանգների կողմից, Ֆրանսիայի կողմից, Բրիտանիայի, Իսրայելի փորձ կատարել միջազգային որոշակի կոնսորցիումների միջոցով, նույն սորոսականների, նույն, չգիտեմ, կրոնական շարժումների որոշակի օթյակների միջոցով, հիմա դա արվում է Ռուսաստանի միջոցով, արվում է Անգլիայի միջոցով, Միացյալ Նահանգների միջոցով։
Հայաստանի քաղաքական դաշտը վերցնում են, դրանով նրանք սկսում են թելադրել Հայաստանին եւ հյուրացնել, իրացնել Հայաստանի հանքաղումքային ռեսուրսները, մարդկային ներուժը, գրավելով շուկաները Հայաստանի իրենց ապրանքների սպառման համար։ Սա է ամբողջ խնդիրը։ Խնդիրը ուղղակի առնչություն ունի սահմանների հետ կապված, ես նախորդ անգամ ձեզ ասել եմ, ուղղակի առնչություն ունի Հայաստանի հանքաղումքային ռեսուրսների տեղափոխմանը Ռուսաստան։ Դա Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի խնդիրն է, դա Ամուրսարի խնդիրն է։ Ամուրսարի նկատմամբ ես վերջին ջերմուկի հարձակումը նաև որոշակի շրջանակներ կապում են բրիտանական ուժերի, իսրայելական ուժերի հետ, այս խնդիրն էլ կա։ Եվ սոտքի ոսկու հանքի պաշարների յուրացումն է, և դրանց հետագա արտահանումը Ռուսաստան կամ միջազգային շուկաներ։ Սա է խնդիրը, ով քեր են տերերը, նրանք էլ, այսպես ասենք, թելադրում են նորմերը։ Մեր հանքաղումքային ռեսուրսների տերերը մենք չենք, հավատացեք ինչ եմ ասում, որոշակի խմբեր են, օլիգարխների ընտանիքներ են, ես ասել եմ 50 ընտանիք, տիրապետում է Հայաստանի ամբողջ ազգային համախարան առությունքի, ամբողջ ազգային հարստության 75-85% է, ընդամենը 50 ընտանիք, որոնց միջին կարողությունը գնահատվում է $200 million և բարձր։ Իսկ իմ նման մարդկանց, երրորդ կարգի հաշման դա, թոշակ ինչքան է, 26,500 դրամ։ Ես մի անգամ ասել եմ հիմա էլ եմ, հա, իդեպ իմ նախորդ ելույթից, հունվարի 12-ի ելույթից հետո, երբ որ մեկ օրում դիտումը կազմել էր 300,000 մարդ, YouTube-ում պարոն Փաշյանի անունից իմ աշխատանքային թոշակը արգելափակվեց իբր վերաշարքի պատճառով։ Վերջերս իմացել եմ վերաշարքի պատճառը որն է եղել, ուրեմն քանի որ 97-ից 2001 թվականը սովորել եմ Հայաստանի Հանրապետության ազգային գիտությունների ազգային ակադեմիայի տնտեսագիտության ինստիտուտում որպես դոկտորանտ, օչնի, այսինքն արտադրությունից կտրված, եւ պաշտպանել եմ դոկտորական թեզը, գիտական դոկտորի, տնտեսագիտական դոկտորի կոչման արժանացել, եւ բող ուղարկելուց հետո գործերը բողը հանրային քննարկման պաշտպանելու համար ուղարկեց Երևանի ժողովրդական տնտեսական ինստիտուտ 2002 թվականից առ այսօր իմ դոկտորանտուրան ըստ իմ ինֆորմացիայի գտնում է այնտեղի գրադարանում, նույնիսկ մարդիկ են եղել, որ իմ դոկտորականի հիման վրա նույն թեմայով թեկնածուական են պաշտպանել, իմ դոկտորական աշխատանքը եւ թեկնածուական դիսերտացիան վաճառվում է Ուկրաինայում էջը 50 ռուբլիով, ես խաբարել չեմ անգամ, արդեն 10 տարի, այնպես որ իմ հոդվածները ամբողջ, բացեք, նայեք, ամբողջ ուկրաինական, ռուսական, բելարուսական, չինական, մակեդոնական ցանցերում լցված է։ Այնպես որ այստեղ խնդիրը որն է, այստեղ խնդիրն է, եթե պարոն Փաշյանի նախարար Նարեկը խնդիր ունի, ես մի անգամ եմ դիմում, գնացեք, ստուգեք Քոթայանի ամանտեսական ինստիտուտ եւս մեկ անգամ, եւ եթե ես սխալվեմ, ապա ես կլքեմ Հայաստանը, խոստանում եմ ձեզ։ Բարեխիղճ կատարեք ձեր աշխատանքը, մի կատարեք որոշակի պատվերներ։ Ես հասկանում եմ ենթատեքստը, Արայիկին զրկել բոլոր տեսակի ֆինանսական աջակցությունից, որ Արայիկը սովից չկարողանա խոսել, մարդկանց հետ չկիսվել, չծառայել իր ազգին, իշտաներիդ կացախ, որտեղ էլ լինեմ, կծառայեմ իմ ազգին։ Այս սրբազան պատերազմն է, այս պատերազմը իմ ընկերներն են զոհել, իմ անմիջական, ես որպես հրամանատար եմ ասում, իմ անմիջական ընկերները, միայն հանուն Դերոյի Գառնեցի, հանուն Գագիկի Եշմիածինցի, ես պարտավոր եմ ինչևէ ծառայել իմ ազգին, հանուն նրանց հիշատակի,